Մենք անցած անգամ հասրենք խեցկեդին կամ խեչապար համաստեղության բատկերին և նրա իմաստապանության և հայտնաբերեցինք, որ հենց Բյուրագնյան լեռները կներկայացնեն խեցկեդին կենդանակերպի պատկերը երկրի վրա, առաջին պատկերը։ Եվ շատ-շատ կարևոր հանգամանք կա խեցկեդին, այսինքն Բյուրագնյան լեռները կոչվել են նաև երկրորդ անունով Սերմանց լեռներ, թե ինչու Սերմանց լեռներ, սրա բացադրությունը դարձ է մեզ մեր հետազոտության արդյունքը։ Ուրեմն առաջին տեսակի մարդու արարումը տեղի ունեցած է Բյուրագնյան լեռների վրա։ Եվ արարող եղած է մեր Արույց Մհերը, եթե ուզեք, որ պատմության ընթացքին, այսպես ասենք, տարբեր անուններով գիշադակվի, ասենք Ահուրամազդը, Արամազդ, մինչև նաև այլ անուններով, մեկ խոսքով, այդ բոլորը կներկայացնեն մեզ արարողի կերպարը։ Նա եղել է Դորքանգեղի որդին, առաջին երկիրը բնակեցրած Ռեշտակազունի, ավելի Ռեշտակի որդին։ Եվ իր բուն անունը եղել է Աբեդոստե, Աբեդ։ Այսին Արույց Մհեր անունը իր իսկական անունը չի, դա ուրիշ հանգամանքներով բերումով այդպես է կոչվել, որովհետև բնակվել է Առույցի տարածքին երկրի վրա, Առույցը ներկայացնող Դերսիմի տարածքում է բնակվել, դրա համար Առույց է կոչվել։ Ինչու Առույց Մհեր, Մհերը մենք անցած անգամ ինչքան հիշում եմ բացատրեցինք, Մհը, Մհերի հիմքը Մհը, Մհյանի հետ կապված է, Միհրանի հետ կապված է, և այդ անուններով Մհեր, էլ ինչ անուններ ունենք, մի քանի անուն ունենք, կարծեմ Մհով, Մհյանով, այսօր մենք լինելով հայ մարդիկ, այսօր չենք տարբերում Մհյանը, դաջարը, եկեղեցին, Բագինը, իրարից չենք դարանջատում, չգիտենք տարբերությունը, մինչդեր շատ մեծ տարբերություն կա, առանձին օգտագործվել են, որովհետև առանձին բարտականություն կամ ասենք կառուցվածքի նրբություններ ունեցած են։ Մհյանը, ասենք Գեղարդ գնացինք, Գեղարդը ոչ թե տաճար է, այլ վանք է, բայց առաջին հերթին Մհյան է, ինչու Մհյան է, որովհետև Մհը ինքը ջուրի նշանակ է, ջուր է նշանակում, Մհը դառնում է Մեյ, Մայ, Մայդան, Մայդանը հրապարակ է նշանակում, բայց հրապարակը մեջը հուր ունի, իսկ Մայդանը ունի մեջը ջուր։ Ինչու, այսինքն հին ժամանակներում հրապարակ են դարձրել այնտեղ, որտեղ անմար կրակն է վարվել, որպեսի ասենք բնակիչները թեից կրակ տանեն, հասցնեն տուն։ Ուրիշ հրապարակ, որը կոչվել է Մհյան կամ Մհդուն, ասենք թե, որովհետև մեջտեղը կենտրոնում եղել է ջրի աղբյուր, և ամբողջ ժողովուրդ եկել հերթը կանգնել է թե ջուրը վերցրել դարել իր տունը, որովհետև առանց ջրի կենդանություն չկա, ոչ մեկ բնակավայր չի ստեղծվում, եթե ջուր չկա։ Հիմա Մհը դարձել է արաբները իրենց գրական լեզվում ասում են Մյեհ, ասորիները նույնպես Մյեհ են ասում, ջրին։
գրական լեզվի մեջ, բայց խոսակցական լեզվի մեջ դառնում է «մայ»։ Հիմա հասկանում եք, ուր ենք հասնում, հասնում ենք մինչև մայաները, մայաները ովքեր էին, ջրի որդիներ էին և այլ, ջրի բաշտամունք ունեին, օվկիանոսի ցեղողների, ջրի ցեղողների բաշտամունք ունեին, ասենք Օաննեսի և այլ, չէ՞։ Մեկ խոսքով, սակայն իհարկե մենք կանդրադառնանք ջուր բարին հետագայում, ջուրը ունի իր հատկանիշները, այսինքն կա երկնային ջուր, կա երկրային ջուր, դիեզերական օվկիանոս հասկացողությունը, երկային ծով հասկացողությունը, խմելու քաղցր ջուր հասկացողությունը, սրանք ամեն մեկը ունեցել են իրենց հատկանշող բարերը հայերեն, զանազանող բարերը։ Վերադառնանք ուրեմն Խեցկեդնի պատմության, Խեցկեդնի տարածքում մեծ մհերը արարել է առաջին զույգ մարդկանց, այսին դաղամարդ և կնոջ, Ադամ և Եվա կոչենք, ուրիշ համուներ կտանք, կարևոր չէ, չնայած Ադամ բարի մեջը գա իր բնութագիրը, թե ինչից է արարվել, որ ասում է իր պատկերով, իր նմանությամբ արարեց, հնդե դրված է արյան կոդը, արյամբ է արարել, իր արյան կաթիլով է արարել, ոչ թե հենց այդպես պատահական։ Ուրեմն մենք այսօր չգիտենք իհարկե դամ բարը, մադամ ենք ասում, բայց չենք հասկանում ինչու մադամ, մեսյու մադամ, չէ ֆրանսերեն, այդ դաման ով է, արյունը գրողն է, դամը մեջ արյունն է, արյունը գրող է, այսինքն դղամարդու արյունը գրողը իր մեջ, այդ դղամարդու, որ իր կեսն է, նրա արյունը գրողը և որդի ծնողը, են դաման է, դամը պաստորեն պահպանվել է հարաբերենում, դեմ ծևի մեջ, գադմոս բարի մեջ, գա ադամոս, գադմոս, այսինքն կան կա բարն է, բայն է հայերեն, աստվածային դամի մասին է խոսքը, ադամ է, աստվածային արյան մասին է խոսքը, ուրեմն ադամը աստվածային արյուն գրողն է, ինքը պահադրությունը այդ պահադրությունն է։ Ուրեմն այս լեռներում վրա, Բյուրագնյան լեռներում վրա արարվել է մեր գույնը ունեցող առաջին մարդը, և հետաքրքիր է, որ մեկ հոգի, մեկ զույգ չի արարել միայն, այսօր մարդկությունը հակադրվում է Սուրբ Գրքին, որովհետև Սուրբ Գրքի մեջ բաներ կան, որոնք մարդու խելքին չի մտնում, դրա անդրամաբանական է։ Մեզ ասում են, որ արոնապղծությունը վատ բան է, անմարդկային է, այսինքն եղբայր քուր ամուսնությունը արգելված է, մեր հայկական եկեղեցական օրենքով 7 բորդերու պիտի լինի զույգը, եթե այդպիսի օրենք կա սահմանված կրոնական օրեն, դա գալիս է շատ հին իհարկե օրենսդրություններից, աստվածային օրենքներից է գալիս, ոչ թե մարդու ստեղծած ինչ-որ, որովհետև մարդը մեր իմացած քաղաքագրության ժամանակաշրջանում այլ նոր-նոր հասնում է արյան կոդերը բանալու և այլն, և չեր իմանում, որ այդ խառնածնությունից ինչեր էր ստացվելու։ Մենք գիտենք, ասենք, թե ես ապրել եմ արաբական աշխարհում, իսլամների մեջ, գիտեմ, որ նրանք հորեղբոր աղջիկը ամուսնանում են, օրենքով այդպես ընդունված է, և դրա հետևանքով ահագին, այսպես ասած, ինվալիդ երեխաներ են ծնվում,
Դա արդեն խառնակցության հետևանքն է։ Հա։ Իհարկե նրանք ունեն իրենց պատճառաբանությունները։ Հարստությունը, ընտանիքի հարստությունը դուրս չգնալու համար, նաև աղջիկը տունը չմնալու համար, հա, այսպիսի օրենքներ են սահմանել իսլամի մեջ, շարիաթի մեջ։ Բայց մեզ, ինչպես սկիզբը անցած անգամ ասեցինք, հրեշտակները, որ երկնքից եկել են, զույգերով են եկել և իրավունք չեն ունեցել ուրիշների հետ հարաբերություններ ստեղծելու։ Սուրբ գրքի մեջ Ադամը և Հավան կան, նրանց որդիները կան, այս որդիները ում հետ ամուսնացան, ժառանգներ ունեցան, այդ մասին չկա, դրա համար սուտ գիտնականներ կամ հոգևորականներ ասում են քույրերի հետ ամուսնացան, իսկ եթե աստվածային գարգ ու կանոնով արգելված է քույրերի հետ ամուսնությունը, ինչպես կլիներ, որ առաջին մարդը հենց այդ օրենքները խախտել է։ Սրա պատասխանը մեզ տվել է Սուրբ Մեսրոպ Մաշտոց իր հաճախապատում Ճարք հրաշալի երիտում։ Այնտեղ ասում է, առաջին արարեց առաջին զույգը, այդ առաջին զույգից արարեց 10-ն, 10-ից արարեց 100-ը, 100-ից արարեց 1000-ը, 1000-ից արարեց 10,000-ը։ Եվ ես բոլորին հավաքեց, տարավ դրախտի, իր դնգած այգում դրեց, որպես այնտեղ զարգանան, հասունանան։ Այնպես որ այդ տարբեր աստիճանակարգերով արարված մարդկանց տեսակները, որոնք բոլորն էլ մեր մաշկի գույն ունեին, բոլորն էլ, բայց տարբերվում էին իրենք, իրենց ասենք թե աչքի գույներով, մազի գույներով, սև աչյակ, կապուտ աչյակ, շեք, սև մազերով և այլն, մի քիչ բարձրահասակ, մի քիչ ցածրահասակ և այլն։ Այս տարբերությունները այդ 10,000 զույգը, որ 20,000 մարդ է անում, այդ տարբերությունները ունեցել են նրանք և նրանք իրար մեջ ամուսնացել են և ամեն մեկի կոդի մեջ մի հատ փոքր պոպովություն արել է մեզ արարողը։ Դրա համար էլ հայկական լեռնաշխարհում այդ բոլոր գույնի, այսինքն սպիտակամորթ, բայց դեղին մազերով, կավույտ աչկերով, սև աչկերով, կարմիր մազերով և այլն, այդ մարդկանց տեսակները բոլորն էլ եղել են Հայաստանի տարածքում։ Դուք այսօր ընկել եք գենետիկայի հետևից երկարակգանք, գրլորակգանք, արմենոիդ գանք և այլն, և այլն, այսպիսի տարբերակումներով հետևից եք ընկել։ Եվ իհարկե պիտի ասեք, այս մարդը երկարագլուխ է, ուրեմն հայ չի, պիտի անպայման կլոր շատ սիմպատիկ պիտի լինի հայ մարդը։ Այս ձևով մեզ դուր է բացվում գրգին անգամ և գրգին անգամ իրարից հեռացնելու, բաժանելու։ Մինչդեռ այդ բոլոր տեսակները եղել են Հայաստանում և բոլորն էլ խոսացել են ասվածների լեզվով, հայերենով և նույն, ասենք, կենսաղավարությունն են ունեցել, նույն հավատքի, նույն ձևի են ապրել իրար հետ։ Հիմա, շարունակենք մեր բեղումները աստղագիտական և եվրոպանական դիտանկյունից։ Ինչքան ցամաք դուրս է եկել ջրերից, առաջին ասեցինք ցուրը, հետո եկավ երկվորյակը, Սասնան լեռները, երրորդը Խեցկետին խեչափարը և շարունակապար այսպես արարել է մյուս ամբողջ հայկական լեռնաշխարհի լեռները, ամենավերջում, նախավերջում ավել ճիշտը, բոլորը բողոքում են այս արարվածները, ասում են, դու արարեցիր ես
ցուլը ինձ արարեցիր, ասում է, վրաս մեծ սկա, լերան չապ մի հատ հրեշտակի չեցրիր, ես սկում եմ։ Նրա ոտքերի դակ դրեց էդ քարը, բյուրագնիա քարը, այսին բյուրագնի լերները, նա էլ ասում է, ես էլ եմ սուզվում ջրի դակ, մի բան արա, ճարին նայի, վերջում ուրեմն, ասում է, լավ, ժողովուրդ չեմ, ասում է, Վահագնն է, հա՞, այդ արարողը, ասում է, հիմա ես ասում է, երկնքի կետ համասրության պատկերով երկրային կետը դուրս կբերեմ, և բոլորդ կհենվեք կետի մեջքին, որովհետև կետը ջրային կենդանի է, չի սուզվի ջրի դակ, ձեզ կբահի բոլորիդ, և շատ հետաքրքիր է, Ռուբենը եթե հաջորդ նկարը ցույց տա մեզ այդտեղ, ուրեմն Վանա լիճը, այս կողմը ցուլն էր, Վանա լիճի այս սրանով ցույց տամ, ուրեմն Վանա լիճի հյուսիս հարավ արևմտյան շրջան այստեղ ցուլի բերանն այստեղ, չէ, այո, այբն է, ամենավերջում արարում է կետը Վանա լիճի արևելյան կողմը, և շատ հետաքրքիր է, որ արաբական առասպելի մեջ, ասում է, ցուլի համար ասեց, որ ջրի, բերանը ջրի, բերնի մեջ ջուր գա, իսկ ստեղ այդպիսի բան չի ասում, բայց ասում է, կետի անունը նուն է, ասում է, նուն, ես կետը չէի կարող, իհարկե ստեղ մի հետաքրքիր բան կա, որը ինձ հուշեց, որ կետի հետ առնչություն ունի, այստեղ Վան քաղաքից հարավ այստեղ կա այսպիսի մի կետ, որը գոչում է կոտուր, կոտուր կետն է, որը կետի տարածքը երկուսի է կիսում, գլխից վերև և գլխից ներքև, կոտուրը մենք չգիտենք այսօր կոտ բառը ինչ է նշան, մենք գիտենք Սասնա ծրերից, որ Դավիթը երբեքավ տեսավ ընդը Սասնա ծրը, բաների Մսրա Մելիքի զինվորները եկել են ոսկի են չապում կոտով, նաև հեքիաթներ կան, ասում է, դու ինձ թագավոր ջան, ինձ պարտք ես մի կոտ ոսկի, այս կոտը մենք անունը գիտենք, բայց չգիտենք այդ ինչ չապման միավոր է, ինչ տեսակ աման է, որ ոսկի է չապում և այլն, ոսկի դրամի հարգ է, և կոտուր գետի անունն էլ այդ նույն կոտից է բխում, պաստորեն բարդավոր էինք իմանալ, թե այդ գոտը ինչ է նշանակում, մենք ունենք նաև մի հատ թագավոր, ունեցել ենք պատմական մեր ժամանակաշրջանին արշակունյաց թագավորներից Տրդատի որդին, որը գոչում է Խոսրով կոտակ, կոտակ, կոտակը թարգմանել են կարճ, կարճահասակ, բաբան հսկա էր Խոսրով Տրդատը, իսկ որդին, որը Խոսրովի անդարները դնգեց, նա բաբայի համատ եղել է իպրտե կարճահասակ, թզուկ է եղել, միշտ էր կոտ բարը ոչ մեկ կապ ունի թզուկի հետ, այլ կոտը նշանակում է սապատ, սապատ, երբ որ ես սա բացահայտեցի, մեր ինձ ընդիր մի հատ ընկեր ունեմ, ճարդարաբետների թանգարանը կա կենտրոնում հրապարակի, թանգարան տնորենն է Աշոտ Գրիգորյանը, դե քդացուներս կնում պատմում է իրեն, հարցեր էին լինում, քննարկում էին իրար հետ, ասեց, Նաճարյան, ասեց, դու իմ ազգանունը գիտես, ասեց, ինչ իմանամ, ես գիտեմ Գրիգորյան է պաշտոնական ազգանունը, չէ, ասեց, չգիտեմ ազգանունը, ասեց, իմ ազգանունը Կոտոյան է,
դու ասես, բացել ես իմ ազգանվան բանալին։ Ոնց ասեցի։ Բա ասեց, մենք վանեցի ենք, նայեք, անունը ինչքան բանա բացում, մի հատ ազգանունը։ Դրա համար շատ ձերմբահ եմ մնում մարդկանց անուն ազգանունները վերանայելու, փոխելու առնչությամբ։ Եվ ուրեմն գոտը կապված է սաբատի հետ, սաբատը նաև լեր է, լեր է, ուրեմն գոտայքի անունն էլ ցույցադրիս, որ գոտայքցիները այսօրվա Հայաստանի Հանրապետության, գոտայքցիները ծագումով Վան քաղաքի Կոդուր լեռան, Քեդի և այդտեղի լեռներու ծագում ունեն, գոտայքցիները վանեցի են իրականության մեջ, հետաքրքիր է, չէ, մի անունը ուրիշին բացում էսպես։ Ուրեմն շարունակենք, թե ինչու անունը ասում են Նուն է, հետաքրքիր է, չէ, իմիջայլոց բանը, Խեչապարը կամ Խեցկետինը, որ սերմանց լերները գոչում, ներկայացնում է իր պատկերով մեր Ս-ը դարը։ Եթե հնագույն մեր այբուբենի ձևերին նայեք, ասենք Վահան, լեզվաբան Վահան ինչ աներ, Սարգսյանի Հայոց տարերը գիրք ունի, ընդեղ բերած է հնագույն պատկերները, այդտեղ Ս-ն ներկայացված է մի հատ Ս-ը, ներքևն էլ այսպես մեջտեղից պոչիկ ունի, նույն մեր այս սպանի պատկերն է, Խեցկետին կենդանագիր կերպի պատկերն է։ Իսկ սա այս տարածքում, Վանի տարածքում, Վան քաղաքի տարածքում, արևելյան շրջանում, Նունը ինչ գործ ունի։ Նունով ես բաներ ման եկա, ստեղ չգտա, անունը Նուն է, ինչի է հիշատակված, կարևոր մի բան է դրա համար, հետո հիշեցի, որ մենք ունենք Նուն է անունով աղջիկներ։ Եվ բադահապար, ուրեմն մի հանդիպման ժամանակ մի հատ երիտասարդ աղջիկ էր, անունը Նուն է, երբ որ ասեցի, Նուն է անունը գրողները վանեցի են, ասեց, հա, մենք ասեց ծակումով վանեցի ենք, բանի շրջանում են, ինչ են ասում դրան, Սիսական լերներում են ապրում, Սյունիքյում են ապրում, բայց բնիկ իրենք ասեց, որ վանեցի են, տեսեք անունը ինչքան կարևոր բանալի է մարդու ինքնությունը ճանաչելու, ծակումնաբանությունը ճանաչելու համար։ Եվ շատ-շատ հետաքրքիր է, որ մենք ունենք Ն անունով դար, Նու անունով դար, չէ մեն հի, Նու շավո, չէ Նու, հետ Նուն, Նուն ինքը իսկականը Նուն է, Նուն, և կետը ներկայացում է Ն դարը, անունը դրված է Հակոբյանի մեջ, և շատ ավելի հետաքրքիր է նա, որ Իսլամի Ղուրանի մեջ կա Սուրատ Նուն, Նունի մասին մի հատ գլուխ կա, շատ հետաքրքիր է, ընդեղ ինչեր են թաքնված մեզանից։ Համենայն թեպես մենք այսօր այս լերներին ասում ենք Վասպուրականի լերներ։ Վասպուրականը ինչ կապ ունի Կետի հետ, Վասպուրականը ինչ է նշանակում, հետաքրքում է ձեզ, ինչ է նշանակում։ Իհարկե ինձանից առաջ բացառություններ փորձել են դալ, բայց կարծում եմ, որ իմ բացատրությունները բերում դնում եմ վերջակետ։ Ինչու, որովհետև այս տարածքը կետը կոչվել է վիշապ, եթե դուք բարձանաք երրորդ մասիվ,
Նորքի երրորդ զանգված, այնտեղ այգու եզին դրած է մի հատ վիշաբաքար, որը մի երեք հատ վիշաբաքար անունով դրված քարեր կան, որոնցից մեկը ուղղակիորեն կետի պատկերն է, կետ ձուկ է։ Փաստորեն վիշապը fish up է, fish up է, դիեզերական երկնային fish է, և ներկայացնում է ոչ թե ձուկ կենդանակերպը, այլ կետ համաստեղությունը։ Մեծ լինելու հանգամանքով ափն էլ դրել են այսպես, որպեսզի fish-ի հետ չխառնենք։ Ըստ հնդկական առասպելաբանության մեջ շատ հետաքրքիր նյութ կա մեր մասին, նայ հարաբականը հնդկական, ասում է և Ռահու աստվածը առաջ մի հատ էր, մի ամբողջություն էր, հետո չգիտեմ ով անունն էլ տալիս է, եկավ և երկուսի բաժանեց։ Սա իհարկե աստագիտական բաժանում է նաև, նաև երկրաբանական երկրի վրա տարածքի բաժանման խնդիր դրված է։ Եվ կետը ասում է վիշապը բաժանվեց երկուսի, այդ կոդուր կետեն, կոդուրը կտրած, այսինքն այստեղ կոդուր կետն է, սա կոդուր կետից վերև մնացել է բուն վիշապը, որը սակայն արդեն ըստեղի բնակիչները, այս տարածքի բնակիչները արդեն հրաժարվել են վիշապազուն գոչվելուց։ Հարավը, հարավի տարածքի ժողովուրդը մնացել են վիշապազուններ։ Այս թեմայով, երբ որ մի տեղ խոսացի, իմ վրա հարցակվեց ղեկավարը, այսօր որ գնալու ենք, Յուրա Սարգսյանը, որովհետև ինքը կողմնակից է, որ մենք վիշապազում ենք։ Այո, միշտ էր մենք պատմությունից գիտենք, Տիգրան Երևանդյանի պատմությունից, որ նա և Աքեմենյան երկրորդ դիրակալը, առաջին դիրակալը ներողություն միասնապար վերացրին վիշապին, աժդահակ վիշապին, մենք աժդահակ ենք ասում, ուրիշները վիշապ են ասում, մեկ հոսքով աժդահակը հայերենի մեջ նաև հասկացվում է որպես մեծ երկգլխանի, թե ինչ օձ աժդահակ, մեկ հոսքով։ Այս հարավահյուսիսային մասը ուրեմն մնաց որպես կետ համաստեղության պատկեր, իսկ հարավայինը փոխվեց այլ համաստեղության ժամանակի, այդ ժամանակներում։ Դրա համար էլ կիսվեցին նաև ոչ միայն կիսվեցին տարածքային օրեն, այլ նաև իրենց բաշտամունքով և մարդկային կենցաղավարությամբ բաժանվեցին։ Հիմա այս գողքի նկարը, որ տեսնում եք, նայում եք, այստեղ Պտղոմիոսը երկրորդ դարի պատմիչ է, եգիպտական, որը այս քարտեզը նկարել է ինքը, այս Վանա լիճն է, այստեղ գրած է Տոշպիդու ռեգիա, Տոսպի շրջան, և Տոսպի շրջանի այս կողմը նայած է կետը, կետը Վանա լիճի մեջա երախը, դեսակ, ընպես որ այս պատկերները, որ մեր ընկերները կարողացան դուրս բերել բնական լեռների ուրվագը ձերից բխեցնելով, ուղղակիորեն համապատասխանում են Պտղոմիոս պատմագիրի տվյալներին երկրորդ դարում, յանի մենք մեզանից չենք հորինում, մեր ենթադրությունները այսպես ասած նայում ենք, որ մեզանից առաջ էլ ասողները եղել են, այդպես օդի մեջ կախված բաներ չեն։ Եվ այս լեռները, որ կոչվում են վասպուրական, պաստորեն վիշապ ուրագան են,
շնսն իրար փոխարինով դարեր են, ասենք թե Շիմոն, Սիմոն եւ այլը։ Ուրեմն վասպուրականը վիշապ, վասպը վիշապն է, ուրականն էլ դիեզերական օվկիանոսի նշանը։ Ուրը որը դեր, ուրնա որը դիեզերական օվկիանոսից եկած նշանը։ Այդ քրիստոնեության մեջ էլ գա, չէ՞, եկավ եւ էջբիազնի վանքի հիմքերը դրեց, ուրնավորը, այսպես բաներ գան, մատնվածներ գան։ Մեկ խոսքով, փաստացիորեն մենք ամբողջ հայկական լեռնաշխարի վրա կարողանում ենք հայտնաբերել երկնքի համաստեղությունները, կենդանագերբերը միասնապար, այսինքն կենդանագերբերը համաստեղությունների մաս են կազմում, նրանք եղել են ամբողջը 36 հատ, 12 հատ կենդանագերբ, մնացածը համաստեղություն է ճանաչում։ Հիմա հաջորդ նկարը, այո, Աժդահակ, Աժդահակի պատմությունը հենց Տիգրան Երվանդյանի պատմության հետ է կապված։ Այո, սա է Տիգրան Երվանդյանի պատմության հետ կապված, եւ մենք անցած անգամ ասացինք, ինչքան հիշում եմ, որ Աժդահակի անունը ընդհանրապես չի հիշատակված մեր պատմական մեջ, ոչ էլ Պարսից Աքեմենյան ժամանակաշրջանի պատմական մեջ, մեզ մոտ Աժդահակը հիշատակված, իրենց մոտ հիշատակված է Ափիս, Ցուլ Ափիս, երկրորդ տիրակալը Աքեմենյան, որ գնում գրավում է Եգիպտոսը, դե իր տարածքն է եղել նախկինում, իր ծիրոջ իրավունքով գնացել վերականգնել է իր տարածքը, եւ այնտեղ հայտարարել է, որ ես սպանել եմ Ցուլ Ափիսին, սրանից հետո ինձ կենթարկվեք։ Ցուլ Ափիս, Ցուլը իհարկե շատ հետաքրքիր մեկնաբանություններ կտան, շատ շատերը, աստվածաբանները, ես իմ պատմաբանները, հնագետները, բայց եմ այնպես Ցուլը իրականության մեջ դա դիրակալ կնշանակի, դիրակալ։ Ասենք հին ժամանակներում մենք ունեցել ենք արքայից արքա դիտողը, թակավոր թակավորած դիտողը, չէ՞, նրանից առաջ, այս երկուսից առաջ տիրակալները կոչվել են Ցուլ, եւ Ցուլ Ափիսը, երբ որ մեր ընկերոջը կրկին անգամ դիմեցի, հարցրեցի, ասի ինձ կբացատրես, ես Ափիսը ով է, Ցուլը ես գիտեմ, դու Ափիսը ասա, ու սկսեց հեքիաթներ պատմել, եգիպտական, ես հենց դքեղ ասվածություն էր, խամաջի էր, ծիծաղացնող էր, սա էր, նա էր, մեկ խոսքով, հազար ու մի բան կարելի է այսպես հորինել և շարել եդևի, եդևի, ինչ կան ուզես։ Ասի, ընկեր, դու 12 լեզու գիտես, բայց լեզվաբան չես, իսկ ես լեզվաբան եմ, իծն է։ Ափիսը երկու բարարմատներից է կառուցված, Ափ և Փիս, երբ որ դեղերը շրջում ենք, Փիս Ափ վիշապը դարձում, եղավ, ուրեմն ես սպանեցի Ցուլ վիշապին, ասում, վիշապը նույն Աժդահակն, ճիշտ է ասում մարդը, որովհետև ինքը իր պապայի հետ, մեր Տիգրան Երվանդյանի տղան Վահագնը, միասին գնացել, մասնակցել են այդ պատերազմին և վերացրել են, սպանել են և բարդության են մատնել, վերջ-վերջո Բաբելոնի վերջին մարական տոհմի արքային, արքայից արքային, որը կոչվել է Նաբոնիդ, պատմության մեջ այդ, ասենք բաբելոնյան բաների մեջ, Սեբակիր, սեբակրություններու մեջ հիշարակվում է մարդու անունը, և Նաբոնիդ է, ես բացահայտել եմ,
սա պատմական անձ է, ոչ թե հեքիաթ, աժդահա, այդպես, մի հատ վիշապ, մի հատ օձ, եվ որպես հեքիաթ ենք մենք ընդունում պատմության մեջ, խորենացնել հեքիաթ ասած է, էլի,